զարգանալ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հաջորդ հարցի համար Սերյան Օհանյան, համեցեք։ Գիտեք, շատ դժվար է հարց ձևակերպել, երբ որ հարցը այսօր վերաբերում է 2023 թվականի զեկույցին, բայց մեծ պատմական առկնարկ կատարվել ձեր կողմից, մանավանդ որոշակի առումով խեղաթուրելով եւ մեր պատմական իրականությունը, որը որ նաեւ ձեր ազգային անվտանգության ռազմավարության ուղերձի մեջ նշված է, կապը մեր պատմության ամբողջական եւ պատմական կարեւորագույն արժեքների վրա հենվելով մեր պետականության կերտումը եւ նաեւ Արցախի բանակցային գործընթացի խեղաթուրման եւս մեկ անգամ փորձ իրականացվեց։ Ձեր ուղերձի 6-րդ կետում ազգային անվտանգության ռազմավարության նշված է Արցախի հարցի կարգավորումը բանակցային գործընթացի նպատակը, պետք է լինի Արցախի ժողովրդի ինքնորոշման եւ անվտանգության համար մղված արցախյան ազատամարտի արդյունքների պաշտպանությունը, բանակցությունների արդյունքում Հայաստանի եւ Արցախի կառավարությունների համար ընդունելի համարված որևէ լուծում, նորից եմ ասում, Հայաստանի եւ Արցախի կառավարությունների համար ընդունելի համարված որևէ լուծում կարող է ընդունելի լինել միայն Հայաստանի եւ Արցախում ժողովրդական հավանության դեպքում։ Իհարկե, լավ է, հասկանալի է, որ դուք ի վերջո այսքան տարիների ընթացքում եկել եք այն եզրակացության, որ մեր խնդիրները մենք պետք է լուծենք, ինչ միշտ եղել է։ Բայց հարցս հետեւյալն է. Արցախի թեման դուք ամբողջությամբ փակում եք, խնդրում եմ չանդրադառնալ սոցիալական խնդիրներին, որտեղ սոցիալական խնդիրները այն չնչին են, ինչ մենք կորցրեցինք։ Այս հարցը ես ձեզ տվել եմ, որն է Արցախի նկատմամբ ձեր ռազմավարությունը եւ ինչու է Արցախի կառավարության, Արցախի ինտերված, ինչպես ձեր մոտ նշված է, ժողովրդական հավանություն ստացած կառավարության ներկայությունը, որոնք որ պետք է շարունակեն Արցախի ճակատագրի համար պայքարը, մեր պատմական արժեքների համար պայքարը, ձեր համար վտանգ ներկայացնում։ Շնորհակալ եմ, պարոն Օհանյան, հարցի համար, եւ այո, այդ փաստաթուղթը, որի մասին նշում եք, ընդունվել է 2019 թվին, եթե ճիշտ եմ հիշում, 20 թվին, եւ մենք այդ ընթացքում նաեւ, ինչպես ասել եմ, մենք հետևականորեն աշխատել ենք այդ խնդիրը լուծելու ուղղությամբ, եւ այս աշխատանքի ընթացքում որ բացել ենք Լեռնային Ղարաբաղի հարցի շուրջ բանակցային գործընթացի շերտեր, որոնք խորը եւ մութ եւ հեռու անկյուններում թաքցված կամ թաքցված, եթե թաքցված էլ չեն եղել, հասանելի չեն եղել։ Ինչ որ ես ասում եմ, ես անդրադառնում եմ կոնկրետ փաստերի։ Հիմա ԵԱԿ-ի Լիսաբոնի գագաթաժողովի մասին եմ խոսում, դրանից առաջվա փաստաթղթերի մասին եմ խոսում, դրանից հետոյի փաստաթղթերի մասին։ Ինչ ես ասում եմ, խոսում եմ հենվելով փաստաթղթերի մասին։ Ասեք, այս փաստաթղթում ճիշտ չի, սենց չի գրված, սենց է գրված։ Ես էլ գնամ նորից նայեմ, կարող է չնա ձեզ, այնքան շատ եմ կարդացել այդ փաստաթղթերը, տեքստը անգիր չէ, բայց բովանդակությունը անգիր գինե։ Ինչ վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչներին կամ, ինչպես ես ասացի, նախկին Վերնախավի ներկայացուցիչներին, հենց պրոբլեմն է նա, որ իրենք հրաժարվել են անել դա։ Իրենք հրաժարվել են անել դա։ Եվ ես հենց այդ էի ասում։ Եվ հիմա մենք նաև տվյալներ ունենք, մենք կարծում եմ նաև ապացույցներ ունենք, որ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների մի շրջանակ, մի խումբ, այնուամենայնիվ Լեռնային Ղարաբաղում բազմաթիվ քննարկումների ընթացքում ներկայացրել է, որ եթե մենք շարունակենք այս ճանապարհով գնա, լինելու է սա, Եվ չի արձագանքել, ձեր ասած շրջանակը չի արձագանքել, որն էր իրենց պլանը։ Եվ մենք այսօր նյութեր ունենք, որտեղ երևում է նաև, թե որն էր իրենց պլանը։ Ասում են, հա լավ, ստեղ չիննում, կգնանք Հայաստանում իշխանություն կվերցնենք, ինչ ա եղե որ։ Սրա մասին ա խոսքը, եւ պարոն Օհանյան, դուք գիտեք դա, եւ կներեք, ոչ միայն դուք գիտեք դա, եւ դուք ձեր ոգևորությունը չեք թաքցնում, չգիտեմ, անձամբ ձեզ
cam zer քաղաքական ուժը, գուցե անձամբ դուք էլ ձեր անձնական վերաբերմունքը ճիշտ ասած չեմ ֆիքսել որևէ տեղ, բայց առնվազն ձեր քաղաքական թիմը չէր թաքցնում ոգևորությունը Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող այդ փոփոխությունների, հրաժարականների եւ այլնի առիթով։ Բայց հրաժարական տվողները գոնե ասում էին, թե ինչ արնելու հաջորդիվ հարգելի գործընկերներ, եւ պետք է արձագանքել այդ իրավիճակին։ Եվ չի եղել արձագանք։ Եվ պատասխանատվությունը հենց այդ է, որ իրավիճակին կարողանաս ադեկվատ արձագանքել։ Եվ այդտեղ ավարտվել է ամեն ինչ։ Արձագանք։ Եթե Արցախյան ամբողջ գոյամարտի եւ Արցախյան հարցի բանակցային գործընթացը Արցախի ժողովրդի ինքնորոշման համար օրինակելի չհամարեին, ԵԱԿ-ը Մինսկի խումբը չէր ստեղծվի եւ միջազգային հանրությունը դրա ակունքներում չէր դնի Արցախի ժողովրդի ինքնորոշման գաղափարը։ Իրենք հրաժարվել են, դուք գիտեք ինչ պայմաններում եւ նաեւ այն պայմաններում, որ ինքները դուք այստեղ կրավորական կեցվածք եք ընդունել, եւ բազմակի տասնյակ անգամ ավել զորքով Ադրբեջանը հարձակվել էր դիրքերի վրա եւ նաեւ ներխուժել, մասնատել Արցախը, դուք այն ժամանակ ասում եք, որ Արցախի խաղաղ բնակության նկատմամբ որևիցե մի ռազմական ազդեցություն չկա այն պայմաններում, եւ խաղաղ բնակությունը այդ ժամանակ դուժում էր։ Եվ գիտեք ինչ պայմաններում են Արցախի ղեկավարությունը ընդունել այդ որոշումը, որը որ Հայաստանի Հանրապետությունում հետ վերադառնալուց հետո իրենք բեկանել են, եւ մենք գտնում ենք, որ միայն հիմար մարդը կարող է ուրախանալ այն պայմաններից, այն ճակատագրից, ինչ այսօր Արցախը ունի իր պատմական տարածքից դուրս մղվելով, եւ ցեղասպանություն է նրա նկատմամբ իրականացնել։ Եվ կարծում եմ, որ որևիցե մի վտանգ չկա, երբ Արցախի իշխանությունները այսօր շարունակեն իրենց գործընթացը։ Հակամարտությունը Ադրբեջանը սրել է, դեռ ավելին հանցագործություն է իրականացրել, եւ իշխանությունների գոյությունը միայն կարող է հիմք ստեղծել, որպեսզի Արցախի ժողովուրդը նրանց ճակատագիրը, հետ վերադառնալու ճակատագիրը, եւ նաեւ բանակցային որևիցե մի ձևաչափով նրանց հետագա պատմական ճակատագիրը որոշելու ուղղությամբ։ Դուք էստեղ էլ ավարտեք ամբողջ իրողությունը խեղաթյուրում եք։ Հարգելի պարոն Օհանյան, երբ որ խոսում եք ԵԱԿ-ի Մինսկի խմբի մասին, ես էլի ձեզ խնդրում եմ, կոչ եմ անում, գնացեք եւ վերցրեք, նայեք ԵԱԿ-ը 1990 ԵԱԿ-ը, այսինքն ԵԱԿ-ը Մինսկի խումբ, ԵԱԿ-ը 1996 թվականի դեկտեմբերի Լիսաբոնյան գագաթաժողով, որտեղ ասվում է, որ այո, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը պետք է պաշտպանվի, եւ Լեռնային Ղարաբաղը պետք է ստանա ինքնավար կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Այս ֆորմուլան է, որ մեր վերնախավը քաղաքական երկար ժամանակ թաքցրել է Հայաստանի ժողովրդից։ Այն ժամանակ ինտերնետ չի եղել, որ որոշումից կես ժամ հետո բոլորը իմանային։ Ինչի՞ է ժխտում էս իրողությունը։ Երկրորդը, ինչ պայմաններում են ընդունել որոշումը, դուք եք ասում։ Առաջինը, ես ուզում եմ արձանագրել, որ եղել է հնարավորություն եվրոպական հարթակներում մեկնարկել խոսակցություն Ադրբեջանի հետ։ Ինչի՞ չգնացել Լեռնային Ղարաբաղը, գիտեք ինչի՞ չգնացել։ Հենց հիմա ասեմ, այ շնորհակալություն, որովհետև արգելել են Լեռնային Ղարաբաղին, արգելել են։ Արգելել են, եւ դա ես չեմ եղել, ես չէի կարող եւ չէի ուզենա էլ չէ։ Արգելել են։ Ես համաձայն եմ ձեր դիտարկման հետ, որ ասցիք կներեք, եթե շատ ճշգրիտ չմեջ բերեմ, միայն հիմար մարդը կարող է ուրախանալ։ Իհարկե միայն հիմար մարդը կարող է ուրախանալ, առնվազն հայաստանյան հատվածում։ Այո, եւ որոշ հիմար մարդիկ իրեն ձեռքերը լվացել են, եւ ես էդ եմ ասում։ Հիմա ասում եք, գիտեք, այն ինչ որ ասում եք Լեռնային Ղարաբաղի կառավարություն, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ինչի՞ Հայաստանի Հանրապետության կառավարություն։
որովհետև Հայաստանի Հանրապետությունը մա գործում իր իրավազորության տարածքում։ Հիմա ասենք Հայաստանի ներքին գործերի նախարարը կներեք գործեր վրա այն օրինակը բերում, գնա Ավստրալիա, բան Ավստրիա, ասի ես ներքին գործերի նախարարն եմ։ Հիմա նշանակում եմ տեղակալ, ընդունում եմ աշխատանքի ոստիկանների, ոստիկանության զորքեր, քրեական ոստիկանությունը, ես ինչի նշանակում եմ քրեական ոստիկանության պետ, տալիս եմ զենք, ծառայողական ավտոմեքենա, կաբինետ։ Այսինքն կներեք էլի, մենք այս լուրջ ենք խոսում։ Այս լուրջ ենք խոսում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, Արծվիկ Մինասյան, դահլիճում լրություն, Արծվիկ Մինասյան